Կապանի գազաբաշխիչ կայանում վթարավերականգնողական աշխատանքներ կատարելու պատճառով այսօր ժամը 12-ից մինչև օգոստոսի 15-ը ժամը 20-ը կդադարեցվի գազամատակարարումը Կապանում, Սյունիք ու Խալաջ գյուղական համայնքներում։ Այս մասին այսօր հայտարարեց Սյունիքի գազաֆիկացման և գազամատակարարման տնօրենի տեղակալ Արմեն Պողոսյանը։ Կապան քաղաքի այսօրվա և վաղվա գազամատակարարման դադարեցումը պայմանավորված է մայրուղային գազատարի վրա վթարավերականգնողական աշխատանքներ կատարելու, ինչպես նաև Կապանի գազաբաշխիչ կայանում չափի չանգույցի վերականգնացնելու արդիականացնելու աշխատանքների հետ կապված։ Գազամատակարարումը կդադարեցվի այսօր ժամը 12-ից մինչև վաղը երեկոյան ժամը 8-ը։ Եվ Կապանի գազաբաշխիչ կայանը, որտեղ չափի չանգույցի արդիականացման աշխատանքները իրականացում և մայրուղային գազատարները սպասարկում և շահագործում է Հայրուսգազարդ ՓԲ-ի Տրանսգազ սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ Աշխատանքները կատարվում է Տրանսգազ սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից։ Նախատեսում է ավարտել վաղը ժամը 17-ին, որից հետո կկատարվի շինմոնտաժային աշխատանքների արդյունքում կատարված զոդակայարի ստուգման աշխատանքներ, գազաօդային խառնուրդի դուրսբերման աշխատանքներ, գազի բաղադրության ստուգման աշխատանքներ, որից հետո արդեն դրանից հետո կկատարվի քաղաքի գազամատակարարման թողարկման աշխատանքները, որը կտևի մի քանի ժամ, մինչև երեկոյան ժամը 20-ը։ Մեր մասնաճյուղի կողմից արդեն հրամանով ստեղծվել են աշխատանքային խմբեր, տարբեր թաղամասերում ընդգրկվել են ինժեներատեխնիկական աշխատողներ, պատասխանատու աշխատակիցներ, որոնց հսկողությամբ էլ կկատարվի ազգաբնակչության և հիմնարկ ձեռնարկությունների գազաթողարկման աշխատանքները։ Աշխատանքներն իրականացնում է Տրանսգազ ընկերությունը տեղի կառույցի աշխատակիցների հետ։ Գործընթացը պլանավորված էր այնքանով, որ երկու կարևոր աշխատանք համատեղել են և փորձել հնարավորինս քիչ անհարմարություններ պատճառել գազասպառողներին։ Գազաբաշխիչ կայանի հաշվի չանգույցի արդիականացման աշխատանքները պլանավորված էր, իսկ մայրուղային գազատարի վթարային աշխատանքը պլանավորված չէ։ Մենք դա համատեղել ենք երկուսը մեկտեղ, որպեսզի երկու անգամ չդադարեցվի բնակչության գազամատակարարումը։ Մենք վթարային աշխատանքները համատեղել ենք չափի չանգույցի արդիականացման աշխատանքների հետ։ Ուղղակի կխնդրեի մեր ազգաբնակչությանը գազաթողարկման աշխատանքների ժամանակ պահպանել անվտանգության կանոնները։ Արմեն Պողոսյանը վստահեցրեց, որ վաղը ոչ ուշ քան ժամը 20-ը գազամատակարարումը վերականգնված կլինի։ Տրանսգազ ՍՊ-ի կողմից ստացված նախնական տեղեկություններով ամբողջ աշխատանքները կավարտվի վաղը ժամը 17-ին, որից հետո մենք արդեն բնակչության ամբողջությամբ գազաթողարկումը կավարտենք ժամը 20-ին։ Այսօր կապանցիների մեծ մասի կենցաղում կապույտ վառելիքի դերն անփոխարինելի է, և այն փաստը, որ մեկ օրից ավելի բնական գազ չի լինելու, խուճապի պատճառ է դարձել։ Ընկերությունը մեկ անգամ ևս հայցում է բաժանորդների ներողամտությունը և վստահեցնում, որ գազամատակարարումը ժամանակին կվերականգնվի, իսկ գազասպառող հանրությանը մնում է ժամանակավոր ապավինել էլեկտրական սարքավորումներին։ Ուսանողական ամառ ծրագրի բաղկացուցիչ մաս է կազմում ինքնակառավարման օր միջոցառումը։ Վրանային ճամբարից հետո ուսանողները միանգամից ձեռնամուխ եղան մեկ աշխատանքային օր փոխարինելու Կապանի գրեթե բոլոր կառույցների պատասխանատուներին։ Օրը սկսեցին բավական ուշացումով 12-ին մոտ, այն բանից հետո, երբ հանմնդանուր քվեարկությամբ քաղաքապետ ընտրեցին։ Երկու թեկնածուներից 5 ձայնի առավելությամբ համայնքի ղեկավար ընտրվեց Հայաստանի Ագրարային համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանող Տիգրան Ավաքյանը։ Այսօր առավել ևս կարևոր օր է մեզ համար, տրամադրվել էի մարտական, քանի որ բոլոր իմ շրջապատը գիտեն, որ նպատակասլաց եմ և վճռորոշ, փորձեցի ձայների մեծամասնությամբ ընտրվեցի, և այսօր ինձ թվում է ես շեշտը կդնեմ բնապահպանության վրա, քանի որ ամեն ինչ գալիս է առողջ ապրելակերպից, էլ է, աղբանության խնդիրը կլուծեմ այսօր։ Տիգրանն ընտրեց իր աշխատանքային խումբն ու ստանձնեց ժամանակավոր պարտականությունները։ Իդեպ օգոստոսի 14-ը նրա ծննդյան օրն է, և մեկ օր քաղաքապետի պաշտոնում լինելն էլ նրա օրվա ամենագլխավոր նվերը դարձավ։ Սիրում եմ լինել լիդեր, ոչ թե ղեկավար, այլ լիդեր։ Թիմի հետ մենակ չեմ սիրում, քանի որ թիմի ավելի մեծ ուժը չէ, քան մենակ։ Քաղաքի գրեթե բոլոր կառույցներում ղեկավարում էին ուսանողներ, ամեն մեկն իր հերթին փորձում էր ինչ-որ գործով նշանակալի դարձնել այս օրը, թե իր
եւ թե քաղաքի համար։ Խոստո փերուստաընկերության մեկօրյա տնօրենը Երևանի պետական համալսարանի ռոմանո-գերմանական ֆակուլտետի ուսանողուհի Միլենա Համբարձումյանն էր։ Հեռուստատեսությունը նրա համար որքան պարզ, նույնքան էլ անճանաչելի աշխարհ էր, բայց բավական տպավորված էր։ Ինձ բաժին է ընկել Խստուկ TV տնօրենի պաշտոնը, շատ ուրախ եմ, ճիշտ է չէի սպասում, քանի որ ես ինքս մասնագիտությամբ լեզվամշակութաբան եմ, բայց համենայն դեպս շատ ուրախ եմ, հավանեցի մտնոլորտը։ Ես, քանի որ լեզվաբան եմ, մտածում էի, որ ինչ-որ մի պաշտոն, որ կապ կունենա թարգմանչական թարգմանիչների հետ, բայց ստացվեց, բայց համենայն դեպս ուրախ եմ շատ։ Վիլենային ուղեկցում էր Սյունե Գևորքյանը, վերջինս դեռևս սովորում է դպրոցում, բայց այսօր նա իրեն փորձեց լրատվության մեջ և առաջին տեսանյութը ներկայացրեց հեռուստադիտողի դատին։ Օգոստոսի 14-ին ուսանողական համամիջոցառման շրջանակներում ձևավորված ավանդույթի համաձայն ինքնակառավարման օրեր հայտարարվել։ Քաղաքի պետական հաստատություններում ուսանողները զբաղեցել են 30-ից ավելի պաշտոններ։ Շրջեց կատարելով մի քանի հիմնակ ձեռնարկություններում փորձեցինք պարզել, թե ինչով են զբաղված նորանշանակ ղեկավարները։ Հայ Էլցանցեր ընկերության Տաթև մասնաճյուղը ղեկավարում էր բժշկական համալսարանի ուսանող Գևորգ Մանուչարյանը։ Ինձ թվում է, ով է լիներ էլեկտրոցանցի տնօրեն, նրա տպավորությունները կլինեն հիանալի, այդ թվում նաև իմ տպավորությունը այսօր շատ հիանալի է։ Զանգ ստացա փոխքաղաքապետից, նա խնդրեց, որպեսզի Դավիթ Բեկի արձանը լուսավորենք, իսկ այսօրվա պլաների մեջ գիշերային լուսավորման, որ ոչ թե գիշերային լուսավորումը տևի մինչև ժամը 12-ը, այլ մինչև լույս առավոտ ժամը 5-ը, ամենակարևորն է մայր ուղին, որը պետք է լավ լուսավորված լինեն։ Հաջորդ այս է հասցեն Կապանի պատմության թանգարաններ։ Տնօրեն Նարեկ Գալստյանը կիսվեց իր առաջին օրվա տպավորություններով։ Իդեպ Նարեկին դուր չէր եկել իր աշխատանքային աթոռը, և նա նոր աթոռ ստանալու ակնկալիքով դիմում խնդրանքով դիմել էր Կապանի քաղաքապետարան։ Տպավորություններս ավելի շատ դրական են, չհաշված, որ հանդիպեցի շատ խնդիրների, և իրականում հեշտ չէր, ինչպես ես էի կարծում։ Իմ կարծիքով թանգարանը շատ խնդիրներ ունի, բայց կփորձեմ ներկայացնել մի քանի հիմնախնդիրներ, որոնցից առաջինը ստում է թանգարանի մնացած տարածքի հիմնանորոգումն է, իսկ հետո ինստում է կարելի անդրադառնալ ջերմությանը թանգարանի օդափոխության համակարգին, որը բացակայում է ապագայում, ընդհանրապես չեմ տեսնում ինձ այս պաշտոնում։ Իմ մասնագիտությունը իհարկե որոշ չափով համապատասխան է, բայց ես տեսնում եմ լրիվ այլ բնագավառում։ Կապանի բժշկական կենտրոնի տնօրեն Վալենտինա Ծատերյանի օրը բավականին հագեցած էր։ Բուժ հաստատություն էին տեղափոխվել ավտովթարից տուժած Կապանի 3 քաղաքացիներին։ Հաճելի է, որ գոնե մի օրով կարելի է ներգրավել այս բնակավարի մեջ, իմանալ իրանց ներքին աշխարհը։ Չենք լաբորատորիա, ահագին երկար ուսումնասիրել ենք լաբորատորիան, սարքերը, նյութերը, ինչ անալիզներ են անում, շրջել ենք բոլոր բաժանմունքներով, ես ու իմ օգնականը, հիվանդների քանակն ենք հավաքել, տեսնենք ինչքան հիվանդ ունենք, ովքեր են սոցպաթեթով բուժվում մեր մոտ։ Պլաներ հետագայում դեռ չգիտեմ, գիտեք, բժշկությունն ինձ ոլորտն է, որ ամեն ինչ անսպասելի է դեր ունենում։ Մենք մարս կենտրոն ենք համարում, բայց մեր բժշկական կենտրոնի վիճակը այդքան էլ բարվոք չի։ Ես որ նեի կձգտեի, որպեսզի դիագնոստիկան շատ ուժեղ լիներ, որովհետև բժշկության մեջ դիագնոստիկան դա ինձ ամենաառաջին օղակն է, այսինքն եթե դու դնում ես ճիշտ դիագնոզը, դու հիվանդությունը ճիշտ բուժում ես, իսկ մեր բժշկական կենտրոնը դիագնոստիկ սարքերի պակաս ունի։ Այսինքն, եթե մենք մի քիչ համալրենք դիագնոստիկ ապարատուրաներով, եթե լաբորատորիան ունենա նաև ավելի ժամանակակից սարքավորումներ, ընդհանրապես, եթե հիվանդանում ցահագեցած լինի ժամանակակից սարքավորումներով, ամեն ինչ շատ հեշտ կլինի, ու հիվանդները մեծ հաճույքով վստահությամբ կգան կբուժեն։ Այսօր առողջապահության նախարարությունից նոր հրաման է եկել օգուտ մեր բուժաշխատողների, բարձրացվել է միջին աշխատավարձը։ Մեր նկարահանող խումբը այցելեց նաև Կապանի քաղաքապետարան և շնորհավորեց նորընտիր քաղաքապետի ծննդյան տարեդարձը։ Տպավորություններս աննկարագրելի են։ Իհարկե ամենամեծ տպավորությունը այն է, որ ծնդի սորվա արթիվ այսպիսի մեծ նվեր։ Պլաներից ես այսօր առանձնացել եմ 5 կետ, Չարեցի փողոցում, բոլորս գիտենք, որ ժամը 7-ից հետո մեքենաների մուտքը արգելվում է։ Ժամը 7-ին ճանապարհային ոստիկանության մեքենաներից մեկը կտարամադրի այնտեղ և չի թողնի մեքենաների մուտք այնտեղ։ Գարեգին Նժդե արձանի մոտ կազմակերպվել է մաքրություն։ Քաղաքապետարանում գտնվող Wi-Fi սարքի անվանապողություն են կատարել, նշված էր Երևանի քաղաքապետարան,
փոխել ենք դարձել Կապանի քաղաքապետարան եւ Իրիկունը Կապահովի Դավիթ Բեկ արձանի լուսավորությունը։ Տեղում հանդիպեցինք նաեւ փոխքաղաքապետ Թաթուլ Գևորքյանին։ Տպավորությունս բավականին մեծ են, բավականին աճելի տպավորություններ ունեմ, հատկապես ինքնակառավարման օրվա մասին խոսքը գնում, մեկ օրով քաղաք տրամադրել երիտասարդությանը, որպեսզի ցանկացած երիտասարդ իրենց գա իր ապագա մասնագիտության ասենք չափը, լարվածության աստիճանը։ Սկզբից արտաքինից երևում է, թե քաղաքապետի պաշտոնը, փոխքաղաքապետի պաշտոնը եւ տարբեր ընդհանրապես բոլոր հիմնարկների գլխավոր մարդկանց պաշտոնները բոլորն էլ հեշտ են, բայց երիտասարդությունը ընկնելով այս պաշտոնների մեջ, կնստելով այս աթոռների վրա, հասկանում է, որ իրոք նրանց բոլորի գործն է բավականին դժվար է։ Կողքից հեշտ թվացող մասնագիտությունը իրենք բավականին դժվար մասնագիտություններ են, եւ լինել կառավարիչ, իմ կարծիքով, շատ դժվար գործ է, եւ կյանքում, եւ ընդհանուր ամենտեղ։ Աշխատանքային օրվա վերջում ինքնակառավարման օրվա մասնակիցները հավաքվեցին մշակույթի կենտրոնում եւ կիսվեցին իրենց տպավորություններով։ Ամրանը շոկ եղանակին զուգահեռ գլուխ են բարձրացնում նաև աղիքային ինֆեկցիաներն ու սննդային թունավորումները։ Դրանք ունեն իրենց արտահայտման նշանները, որոնց պետք է անպայման հետևողական լինել։ Հիմնականում աղիքային տոքսիկոինֆեկցիաներն են, կամ այսպես կոչված սննդային թունավորումներն են, եւ աղիքային ինֆեկցիաները։ Աղիքային տոքսիկոինֆեկցիաներ եւ աղիքային ինֆեկցիաները հիմնականում ունեն նույն կլինիկական պատկերը, բոլորն էլ արտահայտվում են ընդհանուր անհարմարության զգացումով, ցավով, որովայնի վերին հատվածում, փսխումներով, կարող է ուղեկցվել ջերմության բարձրացումով, սրանք կարող են միանալ լուծը, որին հաջորդում է նաև կախված կործրած հեղուկների քանակից եւ տևողությունից կարող է լինել օրգանիզմի ջրազերկում, ինտոքսիկացիոն սինդրոմը կսկսի ավելի շատանալ, օրգանիզմի թունավորումը կխորանա եւ կառաջանան արդեն ընդհանուր օրգան համակարգային խնդիրներ։ Օրինակ, շատ ջրազերկման դեպքում միանում են նաեւ ճնշման իջեցումը, արյան շրջանառության խանգարման երևույթները, քրոնիկիվաների մոտ եւ փոքր երեխաների մոտ կարող են ընդհուպ սահացնել բարձր ջերմության ցնցումային սինդրոմի, նեյրոտոքսիկոզի եւ ավելի լուրջ հետևանքների։ Բնակչության շրջանում պարբերաբար տարվող քարոշչական աշխատանքները ցանկալի արդյունք են տալիս, ասում է Կապանի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքի վարիչ Աիդա Բադալյանը։ Նրա խոսքով նախորդ տարիների համեմատ աղիքային ինֆեկցիաների դեպքերը զգալիորեն նվազել են։ Աղիքային ինֆեկցիան դեպքերի ընդհանուր թիվը շատ ավելի պակաս է, քան անցած տարի։ Ես ուզում եմ լավատեսեմ եւ ուզում եմ մտածել, որ դա պայմանավորված է մեր բժիշկների լավ քարոշչական աշխատանքով, նաեւ ազգաբնակչության մակարդակի բարձրացումով, նրանց տեղեկացվածությամբ, շատ ավելի ճիշտ մոտեցմամբ իրենց առողջությանը, նաև տարբեր հասարակական կազմակերպություններ հիմա շատ ընդունված է առողջ ապրելակերպի քարոզարշավ են անում, սկսած նախադպրոցական հիմնարկներից, դպրոցներից, այս բոլորը հավանաբար տվել է իր արդյունքը եւ այս տարի մենք ունենք ավելի պակաս թվով ստացիոնար բժշկական հիվանդներ աղիքային ինֆեկցիաների հետ կապված։ Սակայն բավականին թիվ է կազմում նաև ամբուլատոր դիմելիությունը, դեռ տարվա սեզոնի սկզբից մեր բոլոր տեղամասային բժիշկները եւ բուժքույրերը ունեն բակային համայցերի մատյաներ, նրանք ակտիվ լինում են ազգաբնակչության մեջ, անամնեզ են հավաքում, տեղեկանում են եւ հայտնաբերում են ակտիվ ձևով, չեն սպասում հիվանդը ինքը դիմի, ակտիվ ձևով հայտնաբերում են հիվանդներին, որոնք որ ունեն փոքրիկ խանգարումներ, ասենք փսխումների ձևով, ընդհանուր թուլության ձևով, եւ ժամանակին խորհրդատվություն են անում, եւ եթե անհրաժեշտ է լինում, նաեւ նեղ մասնագիտական կոնսուլտացիաներ են կազմակերպում, որը եւ տալիս է իր արդյունքը։ Բարեբախտաբար այս տարի սննդային թունավորման զանգվածային դեպքեր չեն եղել։ Եթե լինում են սննդային թունավորման
կամ սննդային տոքսիկոինֆեկցիաների դեպքեր, այսինքն եթե հիվանդին վատ է զգում, կա արդեն փսխում, կա անհարմարության զգացում և գալուց, որն է ճիշտ մոտեցումը, ինչ պետք է անել, որպեսզի վիճակը չխորանա։ Ուրեմն առաջին հերթին անհրաժեշտ է օգտագործել շատ հեղուկներ, կարելի է տնային պայմաններում կատարել ստամոքսի մակրում, եթե շատ է անհանգստությունը, այսինքն մի քանի բաժակ հեղուկ խմելուց հետո, հիմնականում դա անում են ժողովուրդ արդեն գիտի սոդայաջրով կամ ռեգիդրոնի լուծույթով, փսխում են, որ ամբողջ սննդի պարունակությունը ստամոքսից դուրս գա։ Հետո օգտագործում են սովորական ադսորբեններ, սմեկտային օգտագործում և ռեգիդրոնի լուծույթ քիչ-քիչ փոքր կումերով ամբողջ օրվա ընթացքում։ Չպետք է ծանրաբեռնել ստամոքսաղի քային տրակտը այսպիսի օրերին, հարկավոր է սնվել թեթև սննդով, փոքր պորցիաներով, չպետք է գրգռող սնունդ օգտագործել, հիմնականում նախընտրելի է բրնձի շիլայի օգտագործումը, մեր ազգային մածունը շատ լավ է սուխարիկով կամ լավաշով, եթե չկա խորժակ շատ ավելի լավ պետք չի ծանրաբեռնել, հարկավոր է ուղղակի շատ հեղուկներ օգտագործել, որպեսզի օրգանիզմը չջրազրկվի և ստամոքսաղի քային տրակտի վրա ծանրաբեռնվածություն չլինի։ Հակաբիոտիկ դեղամիջոցները սխալ օգտագործելու դեպքում հաճախ հանգեցնում են ծանր հետևանքների։ Բժիշկ մասնագետը հորդորում է նման դեղամիջոցները օգտագործել միմիայն բժշկի ցուցումով։ Իմ խնդրանքը մեր ազգաբնակչությանը, որ հատկապես մեծ ազգաբնակչության շրջանում կա այսպիսի սովորություն, որ եթե լինում է եզակի փորլուծություն և որևայնի ցավ, օգտագործում են հակաբակտերիալ պրեպարատներ ինքնուրույն։ Բնակության մեջ կա այդպիսի մոտեցում, որ մեկ հաբ տետրացիկլինից կամ մեկ հաբ լևոմիցիտինից, որով այնի ցավը կանցնի, դիարեան կանցնի։ Սա վնաս է հասցնում ինչպես տվյալ հիվանդի առողջությանը, այնպես էլ ամբողջ բժշկությանն է վնաս հասցնում, որովհետև հիմա կա մեծ խնդիր առողջապահության ասպարեզում, դա դեղակայունության զարգացումն է, և եթե մենք սկսենք այսպես դեղեր օգտագործել չհիմնավորված անտիբիոտիկներ օգտագործել, մենք հետագայում կունենանք բացարձակապես ինտակտ միկրոբներ, այսինքն այս միկրոբները կայունություն ձեր կբերեն դեղորայքի նկատմամբ և այլևս այդ դեղորայքին ռեակցիա չեն տա, մենք չենք կարող դրանով հիվանդություն բուժել, կառաջանան չազդող դեղորակ և կառաջանան բուժմանը չենթարկվող միկրոբներ, այսինքն դեղակայուն ձևեր, նրանց գենոտիպն է փոխվում միկրոբներ։ Մյուս կողմից տվյալ մարդը, որը օգտագործում է ոչ նորմալ դոզայով և ոչ նորմալ դեղաչափով սխեմայով բուժում, նա առաջացնում է իր օրգանիզմում տարբեր խանգարումներ, դիսբակտերիոզի տեսքով և իմաստ չունի չհիմնավորված անտիբիոտիկների օգտագործումը։ Իդեպ, այս ժամանակահատվածին բնորոշ են նաև դիզինտերիայի և սալմոնելիոզի դեպքերը, որոնք ևս նվազել են։